Արա դավարը սախման ենթակա չէ, ինչ եմ սախի արա դավարը։ Ես որ պատերությամբ չոբանը չի էրտա։ Ես որ պատերությամբ մալը ճամպա չունի, ջուր չէ գանի, արա դավարերը ծախած է։ Հիմա մարդեր հողը դավարը հողին տեղը չի դեմ, բայց այդ մարդը հողը զանի թերը։ Մենք եմ պայող մարդի գրող եսով ադայցան պատ կարդադեր են, իս կարդադեր են մարդում հող չէ, չէ տեղա, չովան է, չովան չէ, նրտա դե արոդին համար, որ ինտեղ հերգած է, ինտեղ կարի է, ինտեղ կարտոլ է, բախին անգ, Մալա, արոզին վերա է պրամար, ենդերը ծախած է, 40 հեկտարով, 50 հեկտարով, հողերը ծախած է, դեզի գանոր են զելկա է, ոզև արոզը վեվ իրանքունի ծախել է, թող կետնին է ծախողին, կետնին կենողին, հլը կանչը նորաշտրը, Ե գործ են տա, է տեղե սախմեն հող էր ասա ալու խուտ հետ են էր այդ չէ։ Դուք հեգավար մարմին է, մեկ ձեզ հեգավար եք էր որ, դուք լեզի աշեք։ Այն տարածները, որոնք կետնվում են սեփականության տակ, որպես սեփականության տարած, ոչ մեկը սիրավում չունենք խախտել մարդկանց սիրավունքները և իրավում չունեն բնակչությունը, որպեսզի իրենց անասունները առատեսեն այդ տարածները մեզ, բայց մենացած է, որոնք արդեն անոր են ձևով, ինչ-որ ձևով զաստած է, այդտեղ նրանք կարող են օգտագործել որպես պետական սեփականություն։ Այսօր պետությունը թույլ է տալիս մեր բնակիչներին և ամբողջ Հրաստանում բոլոր արդավայրերը հանդիսանում են պետական սեփականություն և պետական սեփականություն կարող են օգտագործել ընդհանուր համայնքի կողմից։ Դրա համար ինչպես մյուս գյուղերում, այնպես է քաղաքի բնակիչները կարող են այդ հողերից օգտվել։ Ինչպես ասացի, այստեղ բարձրացինք, տարածքները կան սեփականության, իրենց ցույց տված տարածքներում 50 հեկտարում սեփականություն կա արդավայր, իսկ մնացածը վայրահող են սեփականությունները, արդավայրից ոչ մի սեփականություն չեն կա։ Ինչպես ճանապարհի հարցը, մեծ խանչաբերից դեպի արդավայր տանող ճանապարհ և պետական սեփականությունը ժողովուրդը կարող է օգտվել այդ ճանապարհից, այնպես էլ այդ արդավայրերից, որոնք կետնվում են պետական սեփականության դարը։